Ողջ ու սիրելի հետևորդներ, ընդհանրեն մի քանի բաղադրիչով դուք կարող եք զարդարել ձեր տոնական համեղ սեղանները եւ հաստատել, որ ձեր հյուրերը շատ գոհ կմնան։ Ինչ է հարկավոր, ուրեմն գազար, ծովախեցգետնի փայտիկներ, կանաչ ոլոր, սև ձիթապտուղ, թթվասեր եւ մի քանի համեմունք։ Ահա հիմա ես հերթականությամբ ամեն ինչը ցույց կտամ, ինչպես ենք պատրաստում։ Քերիչով անցկացնում եմ գազարը, կարող եք օգտագործել ցանկացած տեսակի քերիչ։ Ես սալաթամանի մեջ հիմա կտեղափոխեմ բոլոր նախապես կտրատած պատրաստած բաղադրիչները, ահա սև ձիթապտուղը, կանաչ ոլորը եւ ծովախեցգետնի փայտիկները։ Հիմա ես արագ կպատրաստեմ սոուսը։ Թթվասերի մեջ ուրեմն համեմում ենք, լցնում եմ աղ, սև աղացած պղպեղ, ահա, եւ կարի։ Եթե ունեք խմելի սունելի, կարող եք նաեւ օգտագործել խմելի սունելի։ Ահա լցրեցի ես մանր կտրատած ընկույս եւ մանր կտրատած մեկ պաչ սխտոր։ Այս ամենը ես կխառնեմ իրար։ Այո, եթե նկատեցիք, ես ձեզ չեմ ավելացրել, քանի որ թթվասերիս յուղայնությունը բավականին բարձր էր, մոտ 33%։ Ահա, սոուսն լցրեցի սալաթամանի մեջ եւ հիմա ինձ մնում է խառնել և համտեսել։ Ասեմ, որ շատ արագ եւ համեղ վիտամիններով հարուստ սալաթ է։ Ահա, հիմա կխառնեմ եւ հետո կփորձեմ։ Սիրելիներ, եթե դուք հավանեցիք տեսանյութը, կարող եք սեղմել լայքը, բաժանորդագրվեք ալիքիս, զանգակոճակի օգնությամբ դուք կստանաք իմ նոր համեղ բաղադրատոմսերի ծանոթությունները։ Ես հիմա փորձում եմ, շատ համեղ էր, ահա, մի փոքր աղի կարիք կար, բայց դա հոգ չէ, ավելացնեմ։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ասելով առողջ եղեք, առողջ սնվեք, խաղաղ երկինք բոլորիս, կհանդիպենք ցտեսություն։